որտեղ գիտեք առաջադրված են Սամվել Ալեքսանյանը, այլ կերպ իրան չեմ կոչում, որ շատ չամաչի, և Նիկոլ Փաշինյանը Հայազգային կոնգրեսից։ Ինչ է արել Նիկոլը երեք։ Նամակ է գրել ամեն ընտրողին, չգիտեմ, մոտ մի քանի տասնյակ հազար նամակ, և մեր ակտիվիստները փորձել են այդ նամակները հասցնել հաստատիրոջը։ Գնացել են, ծեծել են դռները, մոտեցել են մարդկանց, փորձել են տալ այդ նամակները։ Ուրեմն պատկերացրեք ինչ է եղել։ Պարզվեց, որ Սամվել Ալեքսանյանը համարում է, որ դա ոչ թե ինչ-որ ընտրատարածք է, որտեղ ասենք օրենքով առաջադրված բոլոր թեկնածուները իրավունք ունեն պայքարելու, այլ դա իր տարածքն է, Սամվել Ալեքսանյանի տարածքը, կալվածքը, մի կալվածք, որի ամբողջ բնակչությունը իր սեփականությամբ հետ հանդերձ պատկանում է Սամվել Ալեքսանյանին։ Երբ որ եղան այդ հարձակումները մեր ակտիվիստների վրա, մենք իհարկե փորձեցինք տարբեր միջոցներ ձեռնարկել, ուրեմն մեզ ինչ էին բացատրում, ինչ որ միջնորդներ, ասում են գիտեք ինքը շատ վիրավորված է, ինչի համար, ասում է եկել են, մտել են իմ տարածքում, իմ դեմ ինչ-որ բան են գրում տարածում, վիրավորվել է մարդը, նրա արժանապատվություն ունի, արժանապատվությանը կպել ենք, փորձում է արդարանալ, ասում է, բա ինչ անենք, ժողովրդը վրդովում է, ոնց կարելի է իմ տարածքում, իմ մասին նման բաներ տարածել։ Այսինքն դուք հասկանում եք, ինքը չի հասկանում, որ այդ տարածքը մեր բոլորի տարածքն է, ոնց որ Արարատը, ոնց որ Մեղրին, բոլոր այս տարածքները դա մեր հանրային տարածքներն են, դա մեր Հայաստանի քաղաքացիների տարածքներն են, և նրա նման շատ մարդիկ կան, այսօր Հայաստանը սենց բաժանվել է կալվածքների, և ես իրենց անուններն էլ կտամ, մականունները հատուկ չեմ տալիս, որ առիթ չփնտրեն մեզանից նեղանալու, որովհետև մենք ուրիշ միջոցներով ենք իրանց հետ խոսելու։ Չգիտես ինչի, Ռուբեն Հայրապետյանը որոշել է, որ իր տան շուրջը, չգիտեմ, քանի կիլոմետրայով զոնայով, դա իր տարածքն է։ Նույն բանը որոշել է Սուրեն, ինչ էր այդ մարզպետի անունը, Սյունիքի, Սուրեն Խաչատրյանը, նա էլ է որոշել, որ Զանգեզուրը իր բանն է, կալվածքն է, ինչ կուզի կանի, մարդկանց կարածեցի, արդեն ենքանա հաբրգել, սենց ասեմ, իրանց լեզվով ասեմ, որ իրանք հասկանան, թե չէ իրանք չեն հասկանում, որ գալիս է Երևանում, բոլորի աչքի առաջ մի կնոջ ծեծում է, այս բոլոր մարդիկ այսօր բաժանել են Հայաստանը կալվածքների, ես ուզում եմ հասկանամ, ֆրանսիական մեծ հեղափոխությունն է եղել, իզուրա այդքան մարդ պայքարեցին, զոհվեցին հանուն ազատության, ժողովրդավարության, 200 տարի է անցել, որ ժողովրդավարության այս ամբողջ գաղափարը տարածվել է աշխարում, և հիմա նրանք նորից մեզ տանում են դեպի ֆեոդալական կարգեր, որտեղ իրենք համարում են, որ մարդիկ իրենց սեփականությունն են, որ մարդիկ արտահայտվելու իրավունք չունեն։ Սրանց մենք ինչ պետք է ասենք, ես հիմա ասում եմ մենք ինչ պետք է ասենք, հարգելի, նորից է մականուններով չեմ դիմելու, որ մի քիչ իրանք քաղաքավարի լեզու էլ սովորեն, հարգելի պարոններ, Ռուբեն Հայրապետյան, Սամվել Ալեքսանյան, Սուրեն Խաչատրյան, այս ցուցակը կարելի է շարնակել, դուք կարծում եք,
որ կարելի է անպատիժ կերպով բռնաբարել ժողովրդի կամքը, ոտնահարել ուրիշների մարդկանց իրավունքները, բայց դուք չեք մտածում, որ մի օր էլ այդ մարդիկ ոտքի են կանգնելու և ձեր դեմ հեղափոխություն են գործելու։ Ժողովուրդ, անելու ենք մենք բոլորս այդ հեղափոխությունը։ Ես հիմա ձեզ դիմում եմ, հարգելի պարոններ, այդ թվարկված պարոնները։ Մտածեք սրա մասին, որովհետև, եթե դուք հիմա չհասկանաք, որ պետք է խաղաղ կերպով զիջեք և ընդունեք մեր քաղաքացիների սահմանադրական և ժողովրդավարական իրավունքները, ուրեմն դա արվելու է հետո այնպիսի ձևով, որ դուք կարող է դրա մասին արդեն փոշմանելու հնարավորություն չունենաք։